Աստված շատ օրհնի ձեզ։ Շնորհակալ եմ Աստծուց այսօրվա համար։ Մեր Աստված հզոր ու զորավոր Աստված է։ Այն ինչ որ Աստված մեր կյանքերի մեջ անում է, իր գործը փառավոր է, ոչ մեկ չի կարող անի։ Այն ինչ որ պետքա փոխանցեմ մի քիչ հեռվից կգամ, մինչև իմ խոսքին անցնելը։ Այս մի շաբաթվա ընթացքում երկու միտք, որ մեջս բարձրանում էր, որը պետքա փոխանցեմ, կփորձեմ հենց այդ երկուսն էլ սենց կապեմ իրար, բայց այն ինչի մասին, որ պետքա խոսեմ 4 կետ ունի։ Մինչև այդ 4 կետին անցնելը, ուրեմն Աստվածաշնչում Նահումի մարգարեության մեջ, ով որ Նահումի մարգարեությունը կարդացել է, 3 գլուխ ունի ու 3 գլուխն էլ նկարագրում են Նինվեի անկման մասին։ Երբ որ մենք ասում ենք Նինվե, առաջի բանը չգիտեմ ով ոնց, բայց շատերս հիշում ենք Հովնանին։ Որ Հովնանի քարոզչությամբ կամ վերջապես Աստծուն հնազանդվելու արդյունքում Նինվեն ապաշխարեց։ Բայց երբ որ Նահումի մարգարեությունը մենք կարդում ենք, մի բան ենք տեսնում, որ ժամանակներ հետո Նինվեն ինքը կործանվում է։ Ու ժամանակագրության մեջ, երբ որ նայում էի, Քրիստոսից առաջ 600, եթե չեմ սխալվում 38 թվականին Նինվեն կործանվեց ամբողջությամբ ու այնպես կործանվեց, որ իր այդ տարածքը, որ ընդհանրապես հետքը չէր երևում ու շատ մարդիկ մտածում են, որ Նահումի մարգարեությունը սուտ էր, որովհետև եթե Նահումը ճիշտ էր մարգարեացել, եթե Նահումը այդ հատվածների վրա խոսացել էր, որ պետքա, ասենք, Նինվեն այդ հատվածներում ա եղել, նայում էին ու տեսնում էին, որ ոչ մի հետքը չկա անգամ։ Բայց ինչ որ ժամանակներ հետո, երբ որ սկսեցին պեղումներ անել, տեսան, որ չէ, շատ մեծ բան կա այդ հատվածների մեջ ու հասկացան, որ այն ինչ որ Նահումը մարգարեացել էր, այդ մարգարեությունը հատիկ առ հատիկ իրականություն է դարձել։ Բայց ինչն էր պատճառը Նինվեի կործանման համար։ Ու մի բան, որ ուզում եմ ասեմ, ես այս մասին շատ կարճ մեր երիտասարդականում եմ խոսացել, մի քանի տեղ ուղղակի կարճ այս մասին խոսացել եմ։ Ուրեմն մի բան, որ երբ որ կարդում էի Նահումի մարգարեությունը ու երբ որ նայում էի Նինվեի անկման մասին, առաջի բանը, որ մտածում էի, էս էր։ Լավ, ինչ կապ ունի Նինվեի անկումը իմ հետ։ Ինչ կապ ունի Աստծո խոսքի մեջ, որ այդ հատվածը գրվել է։ Ես հայ եմ, ապրում եմ Հայաստանում, Աստված ինձ կանչել է իրան ծառայելու, ու երբ որ ես կարդում եմ Նահումի մարգարեությունը, կարծես իմ հետ ընդհանրապես կապ չունի։ Որտեվ ամբողջությամբ խոսում է Նինվեի անօրենությունների մասին, Նինվեն իմիջիայլոց կոչվում էր արյան քաղաք, որովհետև արունահեղություն էր, որ կատարում էր այդ քաղաքի մեջ։ Բայց մի բան, որ այդ հատվածի մեջ մի հատ համար, որ սենց շատ ուժեղ գրավեց ինձ։ Աստված ինքը այդ հատվածի հետ ուղղակի խոսած իմ հետ, այդ 4 կետը, որ ասում եմ դրա մեջ է։ Բայց մինչև այդ 4 կետին անցնելը միջանկյալ մի բան եմ ուզում ասեմ։ Տերը յուրաքանչյուրիս կանչել է ու մեզանից ակնկալիք ու սպասում ունի։ Գիտեք, Եզեկիելի մարգարեության մեջ ասում է, եթե մեկը մի արդար, այն որ կանչվել է, այն որ ապաշխարել է, գա ինչ որ ժամանակ ինքը սկսի անօրենություն գործել։ Ասում է իր արած անօրենությունը չեմ իր արած արդարությունը չեմ հիշելու։ Բայց եթե մեկը անօրենության մեջ էր քայլում, ու հետո դարձի եկավ, ապաշխարեց, գնաց Աստծո խորքերը, իր արած անօրենությունը չեմ հիշելու։ Մեր Աստված արդար ու բարի Աստված է։ Աստված ինքը մի հատ աստծոմարդ էր ասում էր Աստված չի նայում դու երբ ես սկսել, ոնց ես սկսել, Աստծո համար շատ կարևոր է թե ոնց կավարտես։ Հիմա թե մենք որտեղ ենք հասել, ուզեմ այս պատգամը երբ որ կլսես այսօրվանից որոշում կայացրու։
քո կյանքի համար որոշում կայացրու։ Գիտեք, Նինվեն ինքը ապաշխարեց։ Մենք Հովնանի պատմությունը, որ մարգարեությունը կամ քարոզչությունը, երբ որ նայում ենք, Աստծուն հնազանդվելու արդյունքում Նինվեն ապաշխարեց։ Ծոմ պահեց, չգիտեմ, քուրձը մոխիր ակավ, ժողովուրդը ուղղակի ամբողջությամբ ապաշխարեցին, ու Աստծո բարկությունն էլ հետ քաշվեց։ Որտեվ մեր Աստված ողորմած Աստված է։ Երբ որ տեսնում է ապաշխարություն, երբ որ տենում է սրտի դարձի գալ, ինքը ներում է։ Ինքը ուղղակի փոխում է։ Ամեն բան։ Անկամ իր որոշում, ինքը որոշել էր կործանել, բայց մի հատ հնարավորություն տվեց Հովնանի միջոցով, որ պետքա մարդիկ ապաշխարեն։ Հիմա ուզում եմ այս ամբողջ ընթացքում, այս ամբողջ պատգամի ընթացքում ուզում եմ քո հոգևոր վիճակի հետ կապված, քո ընթացքի հետ կապված, ուղղակի մտածես, քեզանից լավ ոչ մեկ քեզ չի ճանաչում։ Պարտադիր չի ինչ-որ մեկը, չգիտեմ, Ամերիկայից կլինի, որտեղից կլինի, գա քեզի կանգնի քո առաջ ու ասի, թե ինչ կա քո սրտի մեջ։ Դու լավ գիտես ինչ կա քո սրտի մեջ։ Ու ես հավատում եմ, որ Տերը մեզանից ամեն մեկին մեր դիրքի մեջ, մեր ապրածի մեջ լավ գիտի ու ամեն օր իր մատը դնում է դրա վրա, թե ինչ պետք է փոխենք։ Հավատում եմ, այս օրերը փոխվելու ու պատրաստվելու օրեր են, որովհետև այն ժամանակների մեջ, որ հիմա մենք ապրում ենք, յուրաքանչյուրս կարանք ասենք, որ չար ժամանակներ են։ Ու ոչ միայն չար ժամանակներ։ Հիմա աշխարհակարգեր են փոխվում, հիմա շատ բաներ սկսել են փոխվել ու գնալ, շատերս խոսում ենք վերջի մասին, շատերս խոսում ենք, չգիտեմ, նեռի գալուստի մասին, եսի մինչերի մասին, բայց ուզում եմ մի բան ասեմ։ Ինչ որ աշխարհի մեջ ուզում է թող կատարվի, դու քո դիրքի մեջ մնա ու առաջ գնա Աստծո մեջ։ Քո ապահովությունը դրա մեջ է։ Թե չէ, եթե մենք նայենք այս մեկը սենց, այն մեկը նենց, ու մի բան, որ հայտնաբերել եմ շատերի հետ խոսալու արդյունքում, տեսել եմ մի բան, որ ինչքան խոսվում է վերջին ժամանակների մասին, կարծես մարդը տենց սառածել մնում է։ Չկա որոշում, որ ես պետք է որոշեմ այսօրվանից հետո մի ուրիշ կյանքով ապրեմ, մի ուրիշ ձև ապրեմ։ Այսօր ուզում եմ քո համար մի բան ասեմ։ Քո ստեղ լինելը պատահական չի։ Տերը քեզ ամեն օր կանչում է, որ քեզ փոխի։ Եթե սիրտը տաս Աստծուն, կփոխվի կյանքդ։ Եթե սիրտը ուղղակի քարացնես, ոչ մի բան էլ չի փոխվելու։ Դու կարող ես գալ ամեն քո, չգիտեմ, տարիներ շարունակ գաս նստես ու գնաս ու շարունակես քո նույն ընթացքի մեջ ապրել, բայց նաև կարող ես դու ամեն անգամ գալով ինչ որ որոշում կայացնես քո կյանքի մեջ ու փոխվելով փառքից փառք գնաս, զորությունից զորություն գնաս, հավատքից հավատք գնաս։ Ու մի օր կանգնես քո Աստծո առաջ ու ասես, դու այն Աստվածն ես, որ երկրի վրա քեզ ապավինեց ու հիմա քո առաջ կանգնած եմ։ Մեր Աստված սիրում է մեզի, ու այն ինչ որ Աստված ուղղակի ասում է մեր բարօրության համար է։ Նահոմի մարգարեության 2-րդ գլխում մի հետաքրքիր բան կա։ Ուզում եմ այդ հատվածը նայենք իրար հետ։ Ես եմ նաև օգտագործեմ Արարատի թարգմանությունը։ Ուրեմն 2-րդ գլխի մեջ հենց առաջին համարից գրված է. Խորտակող է վեր գալիս քեզ դեմ, պահիր պարիսպը, ճանապարհին նայիր, մեջքդ պնդացրու, ուժդ շատ զորացրու։ Այս 4 կետի մասին եմ ուզում խոսամ։ Բայց մինչև այս կետերին անցնել ուզում եմ միջանկյալ էլի մի բան ասեմ։ Ուրեմն երբ որ այս հատվածը Աստված ինքը ասում է Նինվեին, ասում է խորտակող է գալիս, եթե կարող ես պարիսպդ պահի, եթե կարող ես ճանապարհներիդ նայի, մեջքդ պնդացրու, ուժդ շատ հավաքի։ Ու երբ որ այս հատվածը կարդում էի, այնքան ուժեղ կպավ իմ սրտին։
Ուզեմ այս բանը բերեմ մեր օրերի մեջ, այս խորտակողա վեր գալիս։ Հիմա ամեն մարդու համար ամեն օր խորտակողա գալիս։ Քո հոգևոր կյանքի մեջ ուզում է քեզ խորտակի, որ դու առաջ չգնաս ոչ մի բանի մեջ։ Բայց քո որոշումն ու հաստատուն մնալը կփոխի քո կյանքը։ Քեզ կպահի ապահովության մեջ։ Ուրեմն այս առաջի բանը ինչ ասում, խորտակող է գալիս քո վրա կամ քո դեմ, խորտակողը քո երեսի դեմ ելավ, պարիսպը պահի։ Ինչա պարիսպը, որ մենք պետք է պահենք։ Նախ պարիսպը խոսում է սահմանի մասին։ Պարիսպի ներսում ավելի ապահով է, քան թե պարիսպից դուրս։ Ուզեմ քեզ հարցնեմ, դու պարիսպի որ կողմում ես։ Մենք ամեն մեկս ունենք այս հոգևոր պարիսպը մեր շուրջը։ Ես սահման ունեմ իմ ու աշխարհի միջև։ Իմ ու, չգիտեմ, մեղքերի միջև, շատ բաների միջև այդ սահմանը կա։ Ժողովուրդի մեջ ասում է, ով որ ցանկը քանդի, օձը կկծի նրան։ Ժողովուրդ 18։ Ես եմ որոշողը, այդ պարիսպի ներսում կմնամ, թե պարիսպից դուրս կգամ։ Դավիթ իր սաղմոսների մեջ ասում է, Տերը իմ պարիսպս է։ Խոսքը ասում է պահի այդ պարիսպը։ Խորտակողը գալիս է, որ քեզ խորտակի։ Առաջի կետը, որ պետք է անենք մենք, մնանք այդ պարիսպի ներսում։ Չթողենք, որ այդ պարիսպը քանդվի։ Պարիսպապատ քաղաքներ կային ու հենց Նինվեն ինքը պարիսպապատ քաղաք էր։ Բայց իր անհնազանդության պատճառով, իր գործերի, մեղքերի շարունակական ընթացքի պատճառով քանդվեց այդ պարիսպը։ Ու ոչ միայն պարիսպը, ամբողջ քաղաքը քանդվեց։ Երբ որ մենք թույլ տանք մեր կյանքի պարիսպները քանդվեն, ինչքան ուզում ես արի եկեղեցի գնա։ Ինչ ուզում ես արա։ Մի հատ կներեք կարող խիստ հնչի։ Մենք վարպետորեն կարանք մեր վրա հոգևոր քող գցենք ու ցույց տանք, որ մենք հոգևոր ընթացքի մեջ ենք։ Բայց այդ պարիսպը քանդված լինի, բայց մեր կյանքում հոգևոր ոչ մի նշույլ չլինի։ Մի հատ ուզում եմ, որ մենք մեր բնավորության մեջ նայենք, կամ տարիների մեջ նայենք։ Հոգևոր կյանքի մեջ մենք ավելի շատ այսքան տարիների ընթացքում առաջ ենք գնացել, թե եկել ենք միտեղ կանգնել ենք, որի մեջ հարմարվել մնացել ենք։ Եթե մեր համար դանդաղել է մեր ընթացքը, եթե մենք հարմարավետություն ենք գտել ինչ-որ բանի մեջ մնալով, նորմալ է։ Եկեղեցի եմ գալի, ծառայություն ունեմ, ասենք աղոթքների եմ գալի, ամեն ինչ նորմալ է։ Բայց եթե մենք նայենք մեր սրտերի մեջ ու մեր կյանքում, մենք կհասկանանք, Աստծուն հաճելի է իմ ընթացքը թե չէ։ Դու կարաս էլ եմ ասում, մենք ամեն կիրակի կարանք գանք, ամեն ծառայության կարանք մասնակցենք, անգամ ունենք ծառայություններ։ Կարանք ծառայենք այդ ծառայությունների մեջ, շատ բաներ կարանք անենք։ Մանավանդ ես միշտ եմ ասում, մենք եկեղեցիով լավ սովորել ենք, գիտենք որը որից հետո է։ Գիտենք մեր ընթացքը ոնց անենք, գիտենք մեզի եկեղեցում ոնց պահենք, գիտենք հասարակության մեջ ոնց պահենք, ամեն բան նորմալ մենք գիտենք։ Բայց ուզում եմ մի բան հարցնեմ։ Տերը քեզ ոնց է ճանաչում։ Քո ծածուկի մեջ ոնց գիտի։ Քո պարսպի ներսում ես մնում, այդ Աստծո գծած սահմանի ներսում ես մնում, թե ժամանակ առ ժամանակ մենք դուրս ենք գալիս տեղից։ Գիտեք, այն ինչ որ մենք կանենք, դա անդրադառնալու է մեր կյանքի մեջ։ Չի կարա, ասենք դու պատկերացրու տարիներ դու մի քիչ կարող խիստ հնչի, ներողություն եմ խնդրում։ Չես կարա դու եկեղեցի խաղաս ու վերջում Աստված ասի, դե կարևորը եկեղեցում է իր։ Հիշենք, Աստված սուրբ է։ Աստված խաթրանող Աստված չի։ Աստված կարա մեզ տարիներ շարունակ ողորմի, բայց իր ողորմության մեջ ինքը սպասում ունի, երբ է ինքը հասկանալու, որ ես իր փոփոխությունն եմ ուզում։ Երբ է ինքը հասկանալու, որ ես ուզում եմ, որ ավելի խորը գնա իմ մեջ, ավելի գնա ճանաչողության մեջ։ Մի քանդի քո հոգևոր կյանքի պարիսպները։
մի թույլ տու, որ ուրիշը քանդի քո հոգևոր կյանքի պարիսպները։ Մատ ուզում եմ մի հատ էլ այս բանի մեջ ասեմ ու անցնենք հաջորդ կետերին։ Քո շփումը, քո շրջապատը, քո զբաղվածությունը ինչի մեջ է շատ ժամանակ անցկացնում։ Կամ դա կնպաստի, որ քո պարիսպը ամուր ու զորավոր ու ավելի հաստ կլինի, կամ կթուլանա քո պարիսպը։ Որովհետև այն ինչի հետ դու կառնչվես, ինչի հետ որ դու կշփվես, ինչի հետ որ ժամանակ կանցկացնես, դա կորոշի դու ով ես լինելու։ Ինչ ա լինելու վերջում քո համար։ Այս կետին նորից կանադառնանք։ Երկրորդ կետն ինչ ասում։ Նայիր ճանապարհին։ Ինչ ճանապարհի մասին է խոսքը։ Ես այս ճանապարհի մեջ երկու միտք որ ուզում եմ ասեմ։ Առաջինը այն որ ով է ճանապարհը։ Հիսուսն ասում էր ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը։ Նայիր քո ճանապարհին։ Մեր ճանապարհը Հիսուսն է, որ իրան նայելով պետք է առաջ շարժվենք։ Ու երկրորդ միտքը, որ ես նայիր ճանապարհին, որ ուզում եմ ասեմ, սա է։ Նայիր քո կյանքի ճանապարհին, որտեղ ես գտնվում հոգևորապես։ Անգեի մարգարեության մեջ ասում է ձեր ճանապարհներին ուշադրություն դարձրեք, կամ նայեք ձեր ճանապարհներին։ Երբ որ նայենք մենք մեր անձնական կյանքի ճանապարհներին, այդ ճանապարհները սովորական ճանապարհների մասին չի խոսքը։ Քո մտքում դու կարող ես ունենալ լիքը ճանապարհներ։ Դու քո սրտում կարող ես ունենալ լիքը ճանապարհներ։ Աստված ասում է նայիր ճանապարհիդ։ Որտեղ է քո ճանապարհը։ Կամ նայիր քո Հիսուսին։ Քո ճանապարհը նա է, իրան նայելով պետք է առաջ շարժվես ու տեղ հասնես։ Այդ Հիսուս ճանապարհով դու պետք է գնաս որտեղ հասնես։ Ուրիշ ճանապարհ չկա տեղ հասնելու համար։ Բայց եթե մեր կյանքում ու մեր մտքում ուրիշ ճանապարհներ կա, այդ ուրիշ ճանապարհները երբեք մեզ տեղ չի հասցնելու։ Նայիր քո ճանապարհին։ Ասում եմ մեջքդ պնդացու։ Եփեսացիս 6-րդ գլխի մեջ 14-րդ համարում ասում է, որ ճշմարտության գոտիով մեջքդ կապի։ Այս ճշմարտության գոտիով։ Աստծո խոսքը որպես ճշմարտություն մենք պետք է ուղղակի ամեն օր կապենք մեր վրա, որպեսզի պնդացնենք մեր մեջքը։ Ես մի հատ արտահայտություն կա, չէ՞, լսած կլինեք, որ ասում մեջքս կոտրվեց։ Որպեսզի քո հոգևոր մեջքը չկոտրվի ու դու էլ չկարանաս շարժվես, ամեն օր ճշմարտությունը հագիր։ Ամեն օր ես խոսքը վերցրու։ Ոստեղ միջանկյալ էլի ուզում եմ մի բան ասեմ։ Հենց հիմա նայի քո խոսքի կյանքին։ Ինչքան ժամանակ ենք հատկացնում ենք խոսքը կարդալու վրա։ Եթե մեր կյանքում խոսքի ընթերցանությունը կամ խոսքը ուսումնասիրելը ձանձրալի է դառը, մտածի գուցե մեջքդ մի օր կոտրվի, բայց որպեսզի մեր մեջքը, հոգևոր մեջքը, ամուր ու պինդ լինի, որպեսզի մենք չկոտրվենք ճանապարհին, մեզ պետք է ամեն օր սնվել ես ճշմարտությունով, բռնվել ես ճշմարտությունից, սիրել ես ճշմարտությունը, ապրել ես ճշմարտության մեջ, որտեղ այս ճշմարտությունը ճանաչելով է, որ մենք մեր կյանքի շատ ոլորտների մեջ գալիս է փոփոխություն։ Իրեք մենք շատ անգամ ավելի շատ, չգիտեմ, ինչ որ բաներ սիրում ենք ժամերով կարող նստենք ու կարդանք, ուսումնասիրենք, չգիտեմ, նայենք, բայց երբ որ ժամանակը գալիս է Աստծո խոսքի ընթերցանության, մի տեսակ ձանձրալի բան է դառնում։ Մանավանդ մի հատ հատված ես կարդում, որ չես հասկանում, թե ինչ է ասում։ Բայց եթե մենք սիրում ենք Աստծո խոսքը, կփնտրենք օրվա համար, թե ինչ է ինձ պետք է սորվա համար։ Ու վստահ եմ, ոնց որ Արամը ասեց, փնտրողը գտնում է։ Ու եթե մենք սիրում ենք Աստծո խոսքը, մենք հաստատ
Խոսք ունենալու ենք ամեն օրվա մեջ։ Ու ամեն օր ճշմարտությունը վերցնելով մենք զորանալու ենք։ Վերջի բաժինն ասում է ուժդ շատ զորացրու կամ ուժդ շատ հավաքի։ Մենք ապրելով այս վերջին ժամանակների մեջ այս 4 կետի հետ կապված ուզում եմ էլի ասեմ։ Եթե դու այս վերջին ժամանակների մեջ չմնացիր պարսպի ներսում կամ քո սահմանների մեջ չմնացիր, եթե չշարունակեցիր նայել քո ճշմարտությանը, Հիսուսի ճանապարհին, Հիսուսին, ու չնայեցիր ամեն օր քո ճանապարհների մեջ, թե ես որ ճանապարհների մեջ եմ քայլում, ինչ ճանապարհ կա իմ կյանքի մեջ, որ Աստծուն հաճելի չի։ Եթե ես չզորացա ամեն օր Աստծո խոսքով ու իմ ուժը չհավաքեցի, մենք մեր որոշումներից մեծ բան է կախված։ Կամ դու կբավարարվես այն չափի ուժով, զորությունով, ինչքան որ դու ունես, կամ դու կորոշես, որ ավելի պետք է գնամ։ Շատ բաներ կա, մեր կյանքում շատ բաներ կա, որոնցից մենք ժամանակները պետք է կտրենք ու տանք Աստծուն։ Այնքան բաներ կա, որ մեր կյանքը լցնում է։ Ես իմ մոտ հատուկ իմ համար մի բան եմ գրել։ Զբաղվածությունը աղոթքի գողն է։ Երբ որ դու շատ բաներով զբաղված ես, դու չես աղոթի, ոչ էլ կկարդաս։ Երբ որ դու քո կյանքում որոշում չունես, որ ես պետք է Աստծո մեջ ավելի խորը գնամ, դու ուշադրություն չես դարձնի, այսօր որտեղ ես, ինչ ես անում, ճիշտ է, սխալ է։ Քո որոշումը Աստծո մեջ հաստատուն բայի։ Մնա պարսպիտ ներսում։ Մնա այդ ճանապարհի մեջ, որ Աստված ուղղակի քեզ հաստատել է, դրել է այդ դիրքի մեջ։ Աստված ինքը մեզանից յուրաքանչյուրին կանչելով դրել է այդ բանի մեջ մի բանի համար, որ դու ապահովությամբ բնակվես։ Բայց մենք շատ անգամ մանավանդ այս վերջին ժամանակների մեջ սատանան, չգիտեմ, աշխարհը շատ գունեղ բաներ է ցույց տալիս, որի պատճառով մարդը ուղղակի դուրս է գալիս այդ պաշտպանությունից։ Մի հատ Աստծո մարդ կար, T.D. Jakes-ը ինքը մի հատ պատգամի մեջ ցույց էր տալիս, թե ոնց է սատանան կամ աշխարհը մարդուն դուրս հանում իր պաշտպանությունից։ Ասում ինքը գալիս է սահմանի մյուս կողմը կամ պարսպի մյուս կողմը հոգևորն է կանգնած, ինքը այս կողմն է կայնում, չի գալիս մտնում իր սահմանի մեջ։ Գալիս է կանգնում է դեմ, ասում արի խաղանք իրար հետ։ Ու մի քիչ խաղալուց հետո ինքը մի հատ քայլ հետ է անում, դե ինքը պետք է շարունակի խաղալ հետը։ Ինքը կամած պարսպից դուրս է գալիս, իր սահմաններից դուրս է գալիս։ Գիտեք, շատ անգամ աշխարհը սատանան շատ գունեղ բաներ է բերում, գուցե այնպես բան է, որ անգամ մեղք չի համարվում։ Բայց քանի որ ինքը լցնում է քո ամբողջ ժամանակն ու քո ամբողջ կյանքը, կամած դու տենում ես, դու ավելի շատ սկսել ես ուրիշ բանով զբաղվել։ Ուրիշ բաներով ես ավելի շատ հետաքրքրված։ Եթե ասում են նայր ճանապարհին, եթե Հիսուսն է մեր ճանապարհը, մենք պետք է առաջ շարժվենք։ Ու այս հատվածի մեջ մի բան, որ հիշեցի, երկրորդ օրինաց, երկրորդ գլխի մեջ մի բան է գրած։ Ասում է երկրորդ գլուխ, 3-րդ համարից։ Այդ հատվածը լավ ուզում եի անգիր ասեի, բայց Տերը ինձի հետ խոսեցավ ու ասեց. «Էլ հերիք է այդ լեռան շուրջը մանգակ, հյուսիսային կողմը դարձեք»։ Հերիք է այդ լեռան շուրջը պտտվեք։ Գուցե մենք հասել ենք միտեղ, որտեղ մի հատ լեռ կա, հոգսի լեռա, մեղքի լեռա, չգիտեմ ինչի լեռա, բայց տարիներ դրա կողքը մենք ուղղակի պտտվում ենք։ Եթե Հիսուսը մեր ճանապարհն է, մենք պետք է հետևենք Հիսուսին, ոչ թե ինչ-որ բանի շուրջը մշտական պտտվենք տարիներով։ Չգիտեմ ով ոնց, բայց ես մի օր մեկի հետ խոսում էի, երբ որ ասում էի քայլ արա, ավելի, չգիտեմ, ապաշխարի էլի փոխի կյանքդ, մի մնա այդ վիճակի մեջ։ Մի բան, որ ինքը ասեց ու մտածում եմ, որ գուցե շատեր էս միտքը ասել են։ Ինքը ասում էր դե կփոխվեմ էլի, հոսես չմնացինք։
դե կապաշխարեմ էլի, ապագայի հետ կապված ծրագիր ունել, դե հա էլի, դե կանեմ էլի, բայց հավատում եմ հենց այսօր է այդ ժամանակը, ասում եմ, էլ հերիքա լեռան շուրջը պտտվեք, հյուսիսային կողմը գնացեք, եթե Հիսուսը իմ ճանապարհն է ու ես միշտ նայում եմ իրան, ես պետք է շարժվեմ, ես չպետք է ինչ-որ բանի շուրջ մշտական պտտվեմ, ու եթե անկեղծ լինենք, մենք կարանք մեր կյանքում ինչ-որ բան տենանք, որի շուրջ մենք շատ անգամ ուղղակի պտտվում ենք, ու Աստված ուզում է, որ մենք նայենք իրան, ոնց որ հենց Եբրայեցիս թղթում է, չէ, ասում, նայիր քո հավատքի առաջնորդին ու կատարողին Հիսուս Քրիստոսին, նայեմ, որ ինչ լինի, նայի նորոգվի ու առաջ գնա, նայի ու հետևի իրան, շարժվի դեպի փոփոխությունը, եթե մենք մեր կյանքում այս բանը չանենք, խորտակողը գալու է խորտակելու, գիտեք, սատանան անհատապես ամեն մեկիս հետ է աշխատում, ասում է խորտակողը վեր է գալիս քեզ դեմ, եզակի է գրած, անհատապես ամեն մեկի համար ինքը աշխատում է, որ չլինի թե դու տեղ հասնես, ինքը լավ հասկացել է, ինքը իր ճակատագիրը գիտի կարելի ասել, ինքը գիտի ինչի, իր վերջը ինչ է, բայց ամեն ջանքը դրած, ամեն բան անում է, որ ինձ ու քեզ խորտակի, բայց Աստված, ողորմած Աստվածը, ինքը ճանապարհն ու լուծումը մեզի տալիս է, պահի քո պարիսպը, նայիր քո ճանապարհին, մեջքդ զորացրու, պնդացրու Աստծո խոսքով լցրու քո կյանքը ու ուժերդ հավաքի, ու այս ուժերը հավաքելու հետ կապված, երբ որ մտածում էի, այս մասին երիտասարդականում էլ ասի, երբ որ ես թեթև ատլետիկա էի պարապում, հենց էր ելնում, որ ստեղից մենք աղա վազեինք մինչև բժնի ու վազելով հետ գայինք, ու մարդիկ կային, որ այդ ամբողջ վազելու ընթացքում սենց երբ որ տենում էին իրանց նայող չկա, որտեղ մեր հետևից ավտոյով գալիս էին կամանց, որ չլինի թե մարդիկ խաբեին, շեղվեին, ցույց տային, որ իրանք վազե հետ են եկե, մարդիկ կային սենց տենում էին մարդ չկա, վազում մտնում էին անտառների մեջ, երբ որ մնացածը վազում էին ու հետ էին գալիս, նոր սենց գալիս խառնում էին իրանց հետ, գալիս էին հասնում էին տեղ, ու գիտեք ինչն էր հետաքրքիրը, մրցումների ժամանակ, երբ որ տանում էին մրցումների, այն մարդիկ, ովքեր որ պետք է իրանց ուժը հավաքեին այդ ընթացքում զորանային, այդ ամբողջ մրցումների ժամանակ իրանք տեղ չէին հասնում, գալիս էր ընթացք, որ իրանք թուլանում էին ու էլ չէին կարում առաջ շարժվեն, կամ ամենավերջում էին հասնում, կամ դադարում էին վազելը, բայց այն մարդիկ, ովքեր որ հավատարիմ ձևով աշխատել էին իրանց վրա, իրանք հաղթում էին, իրանք առաջիններից էին ելնում, հիմա այս վերջին ժամանակների մեջ կամ մենք մեր ուժը կհավաքենք, որ տեղ հասնենք, որտեղ մենք հիմա ստեղ ենք ու չգիտենք ապագայում ինչ, չգիտեմ, դժվարություններ ու փորձություններ ու ինչեր տեղի կունենան, գուցե վաղը մի հատ այնց իրավիճակ ստեղծվի, որ եթե այսօր մենք չուժեղանանք, վաղը մենք չենք կարալու հաղթենք, առակացն ասում է, եթե նեղության օրը թուլացար ուժդ քիչ կլինի, ու գիտեք ինչն է բանը, որ մենք այս ամեն ինչ որ ասում, նորություն չի ոչ մեկիս համար, մենք շատ լավ գիտենք, անցած անգամ արտազդախպերն էր ասում, Աստծո խոսքը պարզ է, այդ պարզության համար շատ անգամ գիտենք էլի, բայց եթե անկեղծ ենք, գիտեցածի քանի տոկոսն ենք մենք անում, ես այս վերջերս շատ եմ ասում, երկնքում Աստծո մոտ, երբ որ մենք գնանք գիտենալու համար ոչ պսակ կա, ոչ մեդալ կա, սենց ավելի մեծ փառահեղ, սենց Աստված չի ասելու ինչ լավ գիտեիր իմ խոսքը, ամբողջ խոսքը գիտեիր, ես վստահ եմ Աստված ասելու գիտեցածի քանի տոկոսի մեջ ես քայլել, Աստված չի ասելու թե ինչքան գիտես, Աստված ասել է ինչքան ապրեցիր, հիմա մենք շատ լավ գիտենք մեր անելիքը վերջին ժամանակների մեջ, կամ մենք կսառենք, կմնանք նույնը ոնց որ կամ կորոշենք, որ պետք է ես առաջ գնամ,
Ես պետքա չմնամ այս կարգավիճակի մեջ։ Գիտեք, գուցե Նինվեն էլ ինքը ապաշխարելուց հետո եկավ մի ընթացք, որ իր համար սովորական դառավ։ Մենք էլ երբ որ ապաշխարեցինք, այդ առաջի ապաշխարության շրջանը շատ եռանդուն վազում էինք Աստծո հետ։ Ամեն ինչի մեջ կայինք, սենց ոնց որ Արամը նկարագրեց, այնքան էինք սիրում Աստծուն, որ մեր համար աշխարհը նշանակություն չունի։ Բայց գալիս է մի ընթացք, որ այն որ Արամը նկարագրեց աշկերը փակ, ոչինչ բան իրանց չէր հետաքրում, գալիս է մի բան, ինչ աշկերը փակելու մասին է խոսքը։ Ժողովուրդ անկեղծ, եթե ես անկեղծ եմ ասում, էլի, ներողություն եմ խնդրում դրա համար։ Մեկ երկրպագության ժամանակ, որ աշկերս բացում եմ, նայում եմ, տենում շատ մարդ կա ուղղակի, ասենց, իմիջայլոց, էլի։ Երկրպագության ժամանակ, երգում է, իմիջայլոց, երգելու ընթացքում էլ կողքին ֆորմա ինչ-որ բան ասում, նույն շարունակում է երգել։ Աստված ինչ ես կարծում։ Ընդունում է մեր այդ ձևի երկրպագությունը։ Գիտեք, սառնություն է գալիս մեր մեջ շատ ոլորտներում, որ Աստված ասում է, նայ, հələ տես քո ճանապարհին նայ։ Ինչ ես անում դու։ Արդյոք այն ինչի մեջ, որ դու հիմա քայլում ես, ինձ հաճելի է։ Այսօր առավոտը մի հատ հատված էի կարդում, ասում է Պողոս Առաքյալն իր խոսքի մեջ ասում է մարդկանց ասում է ես մարդկանց պիտի հաճեցնեմ, թե Աստծուն։ Ասում է թե ես մարդկանց հաճեցնեի, Քրիստոսի ծառա չէի լինի։ Եկեք թողենք այդ մարդահաճությունը։ Մենք ստե ոչ մեկս ոչ մեկին ինչ-որ բան չունենք ապացուցելու։ Մեր չափը Տերը լավ գիտի, ինչքան ուզում ես քեզ ես իմ ինչ ցույց տուր։ Ավելի կարևոր բան կա, որի վրա որ մենք պետք է կենտրոնանանք։ Աստծուն պատվելն ու իր առաջ մաքրությամբ ու սրբությամբ ապրելն է։ Այս վերջին ժամանակների մեջ իրականում մեր շուրջը շատ արագ ծավալվում են, շատ իրադարձություններ շատ արագացել։ Այսօր, չգիտեմ, այս սահմանափակումը հաջորդ օրը ես իմ ինչ սահմանափակում, ես իմ ինչեր կարա տեղի ունենա հետագայում։ Եթե աշխարհը ինքը պլանավորում է իր ամբողջ ընթացքը թե ուր է գնալու ու սատանան, ճիշտ չի լինի, որ եկեղեցին քնած մնա։ Մենք ինքներս էլ պետք է պլանավորենք մեր կյանքը, ինչպիսի ընթացք պետք է ունենամ ես հոգևոր կյանքի մեջ։ Ու Աստված լուծումը տալիս է։ Պահի այդ պարիսպը։ Նայիր ճանապարհին կամ նայիր քո անձնական կյանքի ճանապարհներին ու փոխի քո ճանապարհները։ Զորացի պնդացրու քո մեջքը Աստծո խոսքի ճշմարտությամբ, ուժերդ հավաքի, որովհետև ժամանակը շատ կարճ է։ Քիչ է մնացես ընթացքը։ Մենք չգիտենք երբ, բայց շատ կարևոր է, որ մենք անտարբեր չլինենք։ Դու ամեն օր ապրի Աստծո Հիսուսի գալուստի սպասումով, ամեն օր։ Անկեղծ որ ասեմ, անկեղծ եմ ասում, Աստծո առաջ։ Ես ամեն օր այս բանը իմ կյանքի մեջ կա։ Շատ անգամ լնում է, ասենք որ մի բան ասում են, այս ինչ բան անենք, ասում են ինչի համար։ Անկեղծ եմ ասում, մենք չգիտենք ժամանակ ինչքան է մնացել, բայց ավելի կարևոր բաներ կա մեր համար։ Այն օրը միտեղ մի բան նայեցի, երկու հոգի մեր աղբերներից ինչ որ մի բան էին, ասես քաղաքական գրև Facebook-ում գցել էին, այնքան ցավ ապրեցի ու մտածեցի ու չնայած բան արեցի, ուղղակի ասեցի աղբերներ ջան, ախր ինչի հետևից եք ընկե, ավելի կարևոր բանի վրա կենտրոնացեք, թողեք այդ քաղաքականություն, ես իմ ինչեր, դրանով չի փոխվելու ոչ մի բան։ Նստի սրան մեղադրի են մեկին քննադատի, ես իմ ես մեկին բարձրացնում են մեկին, չգիտեմ, ես իմ ոչ մի բան չի փոխելու։ Դու քո կյանքը կարգավորի, որ Տերը գա, արժանի լինես իր առաջ կայանելու։ Մնացած ամեն ինչը, մի հատ Աստծո մարդ էր ասում, տարեք թափեք աղբանոցը։ Թող Տերը ուղղակի մեզանից ամեն մեկին նայի ուտենա, որ մենք այս օրերում իրոք պատրաստվում ենք։ 25 Մատթեոս 25-ի մեջ 10 կույսերի առակի մեջ ինչ է ասում։ 5 իմաստուն էին, 5 հիմար,
ու երբ որ Փեսան եկավ, մի հատ բառ է գրած. պատրաստները նրա այդ հարսանիքը մտան։ Իսկ անպատրաստները եկեք պատրաստվենք, թող այդ ամեն ինչը, շատ բաներ կա, չգիտեմ, մարդկանց ցույց տալ ինչ-որ մի բան, չգիտեմ, մարդկանց հաճեցնել, մենք կարանք վարպետորեն բոլորին հաճեցնենք, վարպետորեն, ու լիքը անուն ու չգիտեմ ես իմ ինչ վաստակենք, այս հիշ մարդը զորավոր, այս մարդը խելոք հանգիստ մարդ է եկեղեցում, չգիտեմ, հասարակությունն էլ իրան տես գիտի, բայց ինչ կա քո սրտի մեջ, դա է Աստծուն հետաքրքիր, ինչ կյանքով ես դու ապրում, դա է Աստծուն հետաքրքիր, մարդկանց էլ եմ ասում, մենք կարանք վարպետորեն շատ բաներ ցույց տանք, եկեք մենք պահենք մեր պարիսպը, նայենք Քրիստոսին, զորանանք ու լցվենք Աստծով, մեր մեջքը պնդասնենք Աստծո խոսքի ճշմարտությամբ, ու այս վերջին ժամանակների մեջ ուղղակի շատացնենք մեր զորությունն ու ուժը Աստծո մեջ, որտեղ էլ եմ ասում, մենք չգիտենք ինչ է լինելու ապագայում։ Առաջարկում եմ եկեք, հեսա որ կաղոթենք, քո ներկա վիճակի մասին քո Աստծուն ասա։ Ու այսօր ուզեմ, որ սրտանց Աստծուն ասես, Տեր, չեմ ուզում սրարից հետո սենց մնամ, այլ որոշումս էս է, որ փոխվեմ ու ավելի գնամ քո մեջ։ Ու վստահ եմ, երբ որ դու այս որոշումը կայացնես, Տերը կօգնի քեզ, կզորացնի քեզ, բայց ոչ թե որոշի ու գնա ու շարունակի նույն կյանքով ապրել, այլ որոշի ու հետևողական եղի։ Ես պետք է փոխեմ ինձ։ Առաջարկում եկեք աղոթենք։ Սիրելի Տեր, խոնարհվում ենք քո առաջ ու քեզ փառք ենք տալիս։ Տեր, դու յուրաքանչյուրիս շատ լավ ես ճանաչում, Տեր։ Ինչքան էլ փորձենք ծածկվենք, Տեր, ինչքան էլ փորձենք ցույց տանք, Տեր, մեր ինչպիսին լինելը, Տեր, միևնույնն է դու գիտես մեր նստելն ու վերկենալը, Տեր։ Դու հերվից քննում ես մեր կյանքը ու գիտես ինչ կա մեր կյանքի մեջ, Տեր։ Տեր, աղոթում եմ, որ անտարբերությունն ու անհոգությունը քանդվի մեր կյանքից, Տեր։ Որ մենք ուղղակի Տեր իմ Աստված ջան, չլինի թե մեր կյանքը անցնի ու մենք Տեր իմ Աստված վերջում խաբված զգանք մենք, Տեր, որ երկրի վրա ինչ-որ բաներ արժեքավորեցինք ու մնացինք դրանց մեջ, Տեր։ Թող դու դառնաս մեր կյանքի մեծագույն արժեքը, Տեր, որ մեր ամեն օրը քեզ հանձնելով, քո ճշմարտությանդ մեջ քայլենք ու մնանք քո մեջ, Տեր, որ ամեն օր Տեր զորանանք քո խոսքիդ մեջ, Տեր, եւ ամեն օր մեր ուժը լցվի եւ շատանա քո մեջ, Տեր։ Մենք պատվում ենք քեզ ու մեծարում ենք, Տեր, եւ խնդրում եմ քեզ, Տեր, օրհնիր քո ժողովրդին սրբությամբ, Տեր, օրհնիր քո ժողովրդին իմ Աստված ջան, քո բարությամբ, Տեր, քո առատությամբ օրհնիր, Տեր, եւ թող ամեն մեկը զորանա եւ քո համար, Տեր իմ Աստված, ճշմարտությանը մեջ քայլի եւ ապրի քո համար, Տեր։ Եվ խնդրում եմ քեզ, Տեր, հիմա լսի քո ժողովրդի տաղոթքը եւ այցելություն արա եւ զորացրա ամեն մեկին, Տեր։ Եվ թող յուրաքանչյուրը բարձրանա ու փառավորի քեզ, Տեր։ Սիրում ենք քեզ եւ օրհնում ենք քեզ, մեր Աստված։ Եվ ասում ենք շնորհակալ ենք քեզանից։